հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Հաղորդման հովանավորն է Աջափնյակ բժշկական կենտրոնը։ Մեկնարկեց Աջափնյակ նորաբաց ինովացիոն ստոմատոլոգիական կլինիկայի գործունեությունը։ Կենտրոնը համագործակցում է գրեթե 8 միջազգային ընկերությունների հետ։ Դա հնարավորություն է տալիս աշխատել բացառապես բարձրորակ նյութերով, իսկ նորարարական տեխնոլոգիաների շնորհիվ դուք կունենաք գեղեցիկ ժպիտ կարճ ժամանակահատվածում։ Լիցենզիա ԿԲՕ 00590, տրված 13/08/2009 անժամկետ, գովազդի թույլտվություն համար ԲՄԳ 00025։ Բարևարգելի հեռուստադիտող, առողջություն և գեղեցկություն ծրագրի շրջանակներում այսօր մենք կզրուցենք թոքերի ասկարի դոզի մասին։ Իհարկե, սա մի վիճակ է, երբ թոքերի ռենտգենոգրաֆիան կարող է շատ վատ պատկեր ցույց տալ, և այդ ասկարիները նմանեցվում են կամ քաղցկեղային օջախներին, կամ տուբերկուլյոզային օջախներին, այնպես որ խնդիրը այդքան բարդ չէ, որքան քաղցկեղի դեպքում բնականաբար, սակայն կարող է և խապուսիկ լինել, ազդել բուժման ընթացքի վրա, ինչպես նաև ինքնազգացողության վրա։ Ախտանշանների և բուժման մեթոդների մասին մենք կզրուցենք Aeroflex վերականգնողական կենտրոնի տնօրեն Արմինե Գրիգորյանի հետ։ Բարև ձեզ, Արմինե։ Բարև ձեզ։ Նախ ընտրեմ ներկայացրեք այն ախտանշանները, որոնցով կարելի հասկանալ, որ թոքերում ասկարի դոզ կա։ Կա ընդգծված ախտանշան, թե պարզապես պետք է ռենտգենոգրաֆիա դավացուցել։ Ընդհանրապես ասկարիները մենք բոլորս միշտ պատկերացնում ենք ուղղակի երկար ամենատարածված ճիճվային հարուցիչները, որոնք ապրում են մեր աղիներում, բոլորի մոտ դա վախ է առաջացնում, սարսուռ, հա, որ մեր մեջ ապրում են նրանք։ Իրականում ապացուցված է, որ մեծ մասը համարյա ունենք զվիկներ, կրող ենք կյանքի տարբեր ընթացքներում, ուղղակի էլի կախված ստրեսային վիճակ, իմունային համակարգի ֆոն, նրանք կարող են ակտիվ լինել կամ ոչ։ Իսկ ծխելը որևէ կերպ կարող է նպաստել։ Ծխելը, թունավորումները, սխալ կենսակերպը, սրանք բոլորը, հիգենան և այլը կարող է ազդել, բայց հիմնականում, քանի որ նրանք շատ տարածված գեոգելմիտներ, այսինքն հողից անցնող մթերքից, բանջարեղենից, կեղտոտ ձեռքից, գրեթե բոլորը շատ հստակ կարող են վարակվել։ Այսօր ապացույցներ կան բազմակի, որ քանի որ ասկարիդը ունի այդպիսի միգրացիա, այսինքն տեղաշարժ մարդու օրգանիզմում, որ աղիներից անցնում է լյարդ, լյարդից անցնում է սիրտ, սրտից թոքերի հատակ, բրոնխներ, կոկորդ, կուլ ես տալիս, նոր թրթուրային ձևից սկսում է մեծանալ արդեն հասուն ասկարիդը, ապա այդ ամբողջ ճանապարհին նա կարող է ախտահարումներ առաջացնել։ Դրանում է ասկարիդոզի վտանգը։ Եվ երբ սովորաբար իրականացնում ենք սիմպտոմների հետազոտում, անամնեզի հավաքում, ինչպես ասում են բժիշկները, հարցնում ենք աղիներում ինչ-որ խնդիրներ ունենք, չունենք, և երբեք հաշվի չենք առնում այլ խնդիրները, որոնք կարող են կապված լինել այդ թունավորումների հետ մյուս օրգաններում։ Իրականում ասկարիդոզի սիմպտոմները աղիքային ֆոնից բացի, դրանք ամենատարածված է, որովայն այն ցավեր, երեխաների մոտ, մեծահասակների մոտ վկնածություն, գազեր, ընդհուպ այրոցներ, լուծի կամ փորկապության խնդիրներով զուգակցվող, լյարդի շրջանում արդեն լեղու, ֆերմենտների խնդիրներ, բայց երբ որ արդեն ձևը անցնում է միգրացիայի դեպի թոքային շրջան, այս սիմպտոմները գրեթե միշտ ուշադրության են մատնում։ Իրականում թոքի փեշերի հատվածում ամենահարմար տեղն է թրթուրի, տեսեք, ամբողջ ասկարիդը ապրում է անաերոբ վիճակում, այսինքն առանց թթվածնի, իսկ թրթուրին պետք է թթվածին իր այդ էտապը անցնելու համար, դրա համար նա գալիս հասնում է մեր թոքերի ստորին հատված, և այնտեղ կուտակվում է, բնականաբար այնտեղ, եթե հատկապես նստակյաց վիճակ է, հատկապես թույլ շնչառություն է և սրտի անբավարարությունով խրոնիկի վանդ է կամ երեխա է, մշտապես տոցանիական սխալ շնչառության արդյունքում, երբ դուք միշտ շնչում եք այս ստորին հատվածը, մնում է կանգային, լցված կեղտով, տոթով, նստվածներով, և այնտեղ ակտիվ սնվում է հենց ասկարիդի թրթուրը մյուս մանրեների հետ միասին, և հերիք է մի փոքր արտաքինից վիրուս, և կամ թոքաբորբն է պատրաստ, կամ բրոնխիտներն են պատրաստ, այսինքն չեն կապում, որ դա կարող է պատճառ առաջացնել ասկարիդը։ Իսկ այսօր բազմաթիվ հետազոտություններ ու ապացույցներ կան, որ նույնիսկ ասթմայի հիմքում այսօր ասկարիդն է ընկած։ Եվ մարդը սովորաբար ունենում է որևէ ախտանշան այս դեպքում, թե համարենք։ Ձեզ նշեցինք, որ կարող է ունենալ, կարող է սրվել միայն սեզոնային շրջանում, բայց կարող է խրոնիկել լինել, հազը, սպազմերը, շնչարքելությունները, դրանք առաջին նշաններն են, որ ասկարիդները, եթե կա աղիքային ֆոնում, կարող է առաջացնել նաև թոքերի հատակին։
Այնուհետև եթե կա արդեն խորխի արտադրություն, սուր վիճակներ, քթից արտահոսքեր եւ այլ, այսինքն միանում է նաեւ վերին շնչուղիները, դուք ավելի սուր սիմպտոմներ եք ունենում։ Իհարկե կա արդեն սրանք բոլորը, այս թթվասնային քաղցի վիճակները կարող են առաջացնել նաեւ ընդհանուր թուլություն, հոգնածություն, մկանային խնդիրներ, գլխացավ, գլխապտույտներ, չէ՞ որ թոքի փեշերից, եթե թթվածին արդեն չլցվի, կառաջանա մարդու մոտ ավելի սուր սիմպտոմներ։ Այդ է պատճառը, որ ասկարի դոզով վախտահարման դեպքում ամենաբազմաթիվ վախտանշաններ կարող են իրար գումարված լինել։ Կոնկրետ խոսենք թոքի իհարկե վախտահարումից, այնինչպես կարելի այն վերացնել, եւ արդյոք հաղորդման սկզբում նշեցինք, որ դրանք շատ նմանվում են, այո, քաղցկեղածին բջիջներին, արդյոք դրանք այդքան դժվար տարբերելի են, սխալվելու հավանականությունը շատ է։ Դե իհարկե ժամանակակից մեթոդները գնալով ավելի հզորանում են, միայն ռենտգենոգրաֆիայով իհարկե շատ նման են օջախները այդ կալցիֆիկատների կամ նման է տուբերկուլոզային օջախների, հետագա հետազոտումները դա պարզաբանում է, բայց նորից շատ ուշադիր պետք է լինի մասնագետը, դա արվի արդեն MRT կամ կատե այլ հետազոտություններով, որ պարզ լինեն եւ նմուշներ են վերցվում բիոպսիա եւ միայն այդ դեպքում է շատ ժամանակ պարզ լինում։ Բայց նշենք, որ թոքախտից տարբերվում է նրանով, որ սովորաբար թոքախտի օջախները վերևային բլթերում են լինում թոքերի, իսկ սրանք ավելի ներքևում։ Հատկապես մարդիկ, ովքեր մի քանի անգամ թոքաբորբ են տարած լինում կամ բրոնխիալ ասթմայով հիվանդների մոտ, ներքևում կալցիֆիկատները, այդ ինֆիլտրանտները ավելի երկար են պահպանված լինում։ Բուժումը պետք է լինի պահանջվում, այո, այս դեպքում։ Բուժումը պետք է լինի շատ համալիր, խորացված ու երկարատև, որովհետև միայն ասկարիդի աղիքային ձևի բուժումն ենք այսօր համատարած նկատում, այսինքն նշանակվեց այս կամ այն պրեպարատը հենց հելմինտին աղիքում սպանելու համար։ Բայց այն, որ իբր այդ դեղորայքը կարող է քայքայել արթուն ձվային մնացորդները կամ այլ օրգաններում, դա շատ քիչ է հավանական, որովհետև թոքային ֆոնը ես գրեթե միշտ իմ փորձից տեսնում եմ, որ անտեսվում է, իդեալական չի կարող մաքրվել, եթե մանավանդ մարդը միշտ նստակյաց է, չի շնչում ճիշտ թոքի ստորին հատվածով, կամ ասեցի ունի քրոնիկ այլ հիվանդություններ, գրեթե միշտ թույլ օրգանիզմներում այդ ձևը թոքային ավելի երկար է արտահայտվում։ Այսօր շատ են մեզ դիմում երիտասարդներ նույնիսկ, որոնց մոտ թվում է, թե նևրոզային սիմպտոմներ են, այդ շնչարգելություն սպազմ, եւ արդյունքում հետազոտման մենք նորից տեսնում ենք, որ կա ասկարիդոզ։ Անգամ փորձել են բուժել, որովհետեւ զուգահեռ եղել են աղիքային բողոքներ, ցավեր, խնդիրներ մարսողության հետ կապված, հասկացել են, որ կա ճուճվակրություն, բայց խմել են պրեպարատը, ոչ մի փոփոխություն։ Այսինքն կարող է աղիքային ձևը որոշ չափով ոչնչանա, բայց ինտոքսիկացիան ավելի շատ լցվի հենց ստորին հատվածում լիմֆատիկ հեղուկ միջավայրերի, թոքի ստորին թոքսրտի։ Ամենա այս դեպքում հնարավոր է շնչառական վարժությունները իսկապես օգտակար լինեն, այո։ Ես նույնիսկ մի քանի տարի առաջ շատ հետաքրքիր մեր սովետական մանկաբույժներից մեկի հետ էի խոսում, երբ նրանք ասում էին, որ թթվածնային հոգնաներ են ունեցել եւ թթվածնային թերապիա են ունեցել ճիճվաթափության համար, դա ես պատմեմ 60-ականների մասին։ Ես շատ զարմացած էի, իրականում պարզ է եղել դեռ այն ժամանակվանից, որ թթվածին չի սիրում ընդհանրապես ասկարիդը եւ կարելի էր նրան ոչնչացնել շնչառական վարժություններով։ Ես արդեն 10 տարի է, որ զուգակցում եմ մակաբուծային մաքրումները եւ զգալի արդյունքներ եմ ստանում միայն այդ դեպքում։ Միայն դեղորայքը, միայն, նույնիսկ մենք ունենք հզորագույն մեթոդ այսօր, բիոռեզոնանսը, որ այսօր ամենաամենա լավն է համարվում մակաբույծների վերացման հարցում։ Ինչով է նա հարմար, որ ոչնչացնում է անկախ տեղակայման, որ լորձաթաղանթին լինի թոքի, աղիների, միզուղիների եւ ունի բաշխում 4 տարբեր համակարգերով, այո, հենց թոքերում տեղակայված աղիների մասին։ Մենք ունենք ոչնչացնող ապարատ, բայց նա ոչնչացրեց։ Ռեզոնանսը ի՞նչ է, տվեց համապատասխան հաճախականություն, եթե դա այդ պարազիտին ոչնչացրեց, տրակում է, բայց այդ մանրային, այդ մակաբույծը քայքայված արգասիկը մնում է, դա պետք է գրագետ մաքրեր։ Շնչառական վարժությունները ինչով են հարմար, որ այդ քայքայված ֆագոցիտար մնացորդները մեր իմունիտետ ունի այդպիսի հատկություն։ Մեր բջիջները հարձակվում, սկսում են քայքայել, այնինչպես է լինում թարախ, խորխ արտադրություն, դա մաքրման process է սկսվում։ Երբ դու մի փոքր օգնում ես շնչառական վարժություններով, ունենք հատուկ նաև ֆիզիոթերապևտիկ այսօր նորագույն ապարատներ, որոնք շատ են օգնում ջրիկացնել, մաքրել այդ խորխը, հեշտացնել դրա արտաբերումը եւ երեխաների եւ մեծահասակների մոտ։ Նաեւ մեխանիկական իհարկե պարտադիր է շնչառական վարժությունը, որ ինքը դու կատարես այդ շարժումը։ Եվ շատ են եղել դեպքեր այս 10 տարիների ընթացքում, որ անգամ խորխի հետ եկել է, թափվել է այդ
ասկարի դի մնացող։ Իրականում ասկարի դը լինում է աղիներում, միայն թրթուրը պետք է լինի թոքում, բայց եղել են դեպքեր, որ մարգրման ժամանակ կամ իրեն դեղեր սել են այլ թոքերից է։ Ինչ առաջարկ ունեք մեր տեսեք, նախ, երբ իմ նշած սիմպտոմների այդ համախմբից, թե կուզ մի քանիսը դուք նկատում եք, աղիքայինը, թոքայինը, հաճախակի վիրուսային, խորխային, հազի նշանները, մեծի թե երեխայի մոտ կապ չունի, բնականաբար ավելի սուր վիճակներ այդ շնչարքելություն սպազմ էր, հենց առաջին հերթին դիմեք, միանգամից մենք հասկանանք, որքանով է վնասված արդեն ձեր ռեֆլեքսը շնչառական կամ թունավորված թոքը։ Եվ մենք տեսնում ենք այդ ամբողջ պատկերը, որ հատվածում է տեղակայված աղիքային մակաբույծը, որքան է թունավորում արգասիկների մնացել թոքի փեշերում, լորձաթաղանթների վրա, հատկապես այսօր, այս սուր վիրուսի շրջանում, գրեթե բոլորիս մոտ սրվում է խրոնիկ աղիքային ֆոնի և ներքին լորձաթաղանթների այլ սիմպտոմներ։ Եվ նշանակումները արվում է համալիր, ոչնչացնում ենք ապարատներով, մաքրում ենք ֆիզիոթերապևտիկ ծրագրերով և շնչարական վարժություններով, նաև նշանակվում է հատուկ սննդակարգ, հատուկ մաքրումներ աղիներից, և դուք ինքներդ ականատես եք լինում, որքան է հեշտանում ձեր օրգանիզմից դրանց արտանետումը, մաքրումը, որքան են փոխվում սիմպտոմները։ Իհարկե սխեմատիկ պետք է լինեն 2-3 ամսվա հսկողություններ, որպեսզի մինչևը չհնարավոր լինի մաքրել, գրեթե միշտ էլ նրանց որոշ տոկոս մնում է, և միայն իմունային համակարգը լիարժեք բարձրացնելով, թթվացնի հոսքը ապահովելով, դուք կարող եք երկարատև պաշտպանված մնալ մանրեներից։ Շնորհակալություն Արմինե, առողջություն աղթենք բոլոր մեր հեռուստադիտողներին և կարծում եմ այն խորհուրդները, որը հնչեցրեց Արմինե Գրիգորյանը, ձեզ օգտակար կլինեն և ախտանշանները նկատելուն պես իհարկե կարող եք դիմել Aeroflex վերականգնողական կենտրոն, խնդիրը ավելի բարդ չէ, քան իհարկե կարող է ձեզ թվալ, պարզապես պետք է դիմել ճիշտ ժամանակին և զբաղվել գրագետ մասնագետների հսկողությամբ վերացնել այդ խնդիրը։ Շարունակեք հետևել մեր թողարկումներին, իսկ մենք կփորձենք ձեզ ներկայացնել առողջության հետ կապված ամենահետաքրքիր նորությունները։ Կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Հաղորդման հովանավորն է Աջափնյակ բժշկական կենտրոնը։ Մեկնարկեց Աջափնյակ նորաբաց ինովացիոն ստոմատոլոգիական կլինիկայի գործունեությունը։ Կենտրոնը համագործակցում է գրեթե 8 միջազգային ընկերությունների հետ։ Դա հնարավորություն է տալիս աշխատել բացառապես բարձրորակ նյութերով, իսկ նորարարական տեխնոլոգիաների շնորհիվ դուք կունենաք գեղեցիկ ժպիտ կարճ ժամանակահատվածում։ Լիցենզիա KBO002590, տրված 13-08-2009 անժամկետ, գովազդի թույլտվություն համար BMG 00025։